4 թիմ մասնակիցները Ռուսաստանի Դաշնությունից ու Հայաստանի տարբեր մարզերից եւ բնապահպանական նախաձեռնություն Գյումրիում։ Կարճ ասած մաքուր խաղեր։ Գյումրիում ռուսական տան նախաձեռնությամբ իրականացվեց մաքուր խաղեր միջոցառումը, ինչպես եւ անունն է պատմում խաղի կարևոր կանոնն է մաքրել շրջակա միջավայրը։ Ինիցիատիվա Чистых игр была зародилась в Санкт-Петербурге. Մաքուր խաղերի սկիզբը դրվեց Սանկտպետերբուրգում 2014 թվականին։ Այն հանրային հետաքրքրություն առաջացրեց շատերի մոտ եւ հետզհետե շրջանակը մեծացավ ու հատեց Ռուսաստանի Դաշնության սահմանները եւ այն հիմա իրականացվում է 20 երկրում։ Հայաստանում մաքուր խաղերը իրականացվում է արդեն երկրորդ անգամ։ Առաջինը Շիրակի մարզից դուրս էր, հիմա Գյումրիում։ Մենք համագործակցեցինք Գյումրու քաղաքապետարանի հետ եւ ընտրվեց վայր, որը շատ է օգտագործվում որպես հանգստի գոտի թե տեղացիների, թե զբոսաշրջիկների համար։ Հիմա կարող են վայելել մաքուր բնությունը, наслаждаться чистой природой։ Քաջի Խարությունյանը Շիրակի պետական համալսարանի դասախոս է, բայց աշխատանքը չի խոչընդոտել զբաղվել կամավորությամբ։ Քաջիկը մաքուր խաղերի կազմակերպման հատուկ վերապատրաստում է անցել Ռուսաստանի Դաշնության Սանկտպետերբուրգ քաղաքում։ Եվ այնտեղից ստացած գիտելիքները այսօր ինստում է ստացված կերպով մենք առաջ անգամ փոխարգեցինք նաև մեր մոտ Հայաստանում, ասեմ, որ այդ մաքուր խաղերը ամբողջ աշխարհում է իրականացվում, ավելի քան 2500 խաղ է անցկացվել։ Նոնա Բաբայանը եւս Ռուսաստանի Դաշնությունում միջազգային ֆորումի մասնակից է։ Այստեղ է բնապահպանական գաղափարի համար։ Իր խոսքով սա սովորական շափատորյակ չէ։ Մաքուր խաղերի նախապայմանն է մաքրել ընտրված միջավայրը աղբից։ Պլաստիկ թուղթ եւ այլ թափոններ այս ամենը խաղում պայմանական միավորներ ունեն։ Մաքուր խաղերը առասակ շատ հետաքրքիր են նրանով, որ սա սովորական շափատորյակ չէ, այսինքն պարզապես աղբի հավաքում չէ, հավաքված յուրաքանչյուր տեսակի աղբի համար նաեւ ստացվում են միավորներ, օրինակ պլաստիկի համար առանձին միավոր, ապակու համար առանձին, խառ աղբի համար առանձին, եւ խաղի կազմակերպիչները իհարկե դասակարգում են տեսակավորված աղբը ըստ միավորների։ Մաքուր խաղերը ամենամյա բնույթ են կրում։ Կազմակերպիչների խոսքով նպատակ ունենալով մաքրել միջավայրը բնության սպառնալիք դարձող թափոններից։ Հրաչ Սահակյան, Խան Հովանեսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։ Նախագահ Վահագն Խաչատուրյանի ցավակցական ուղեր ծվող բերկական ավտովթարի կապակցությամբ խորցավով տեղեկացա Շիրակի մարզի Լանջի գյուղի մոտակայքում տեղի ունեցած ողբերկական ավտովթարի մասին, որն անմեղ մարդկային կորուստների եւ վիրավորների պատճառ դարձավ։ Այս ցաներ պահին իմ վշտակցությունն ու զորակցությունն եմ հայտնում պատահարի հետևանքով զոհվածների ընտանիքներին, հարազատներին եւ մերձավորներին, մաղթելով համբերություն եւ տոկունություն, իսկ վիրավորներին շուտապույտ ապաքինում։ Ակնկալում եմ իրավապահ մարմինների կողմից համակողմանի հետաքննության իրականացում այս ողբերկական ավտովթարի մանրամասների բացահայտման ուղղությամբ։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, հայտարարելով, թե իբր Հայաստան ռազմական արկածախնդրության նպատակով մեծ քանակությամբ զենք և զինտեխնիկա է կենտրոնացնում սահմանին, շարունակելով կեղծ վարկածը, թե իբր Արցախի հանրապետության տարածքում Հայաստանի հանրապետության զինուժի ստորաբաժանումներ են տեղակայված, Բաքուն պնդում է, թե Հայաստանի նման գործողությունները ցույց են տալիս, որ Երևանը չի դադարեցրել իր այսպես ասած տարածքային պահանջները Ադրբեջանի նկատմամբ։ Մտածածին պատճառը բարձրաձայնելով Բաքվից նաև հետևանքն են շարադրել։ Ադրբեջանն իրավունք ունի պաշտպանել իր իրավունքները բոլոր օրինական միջոցներով, հայտարարել են Ադրբեջանի արտաքին գերատեսչությունից, ըստ ամենայնի տեղեկատվական հող նախապատրաստելով հերթական սադրանքի համար, ինչի մասին վկայում են նաև Ադրբեջանի պաշտպանության նախարարության կողմից տարածվող մի շարք ապատեղեկատվությունները հայկական կողմերի իբրև թե խախտումների մասին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հերքել է այդ տեղեկությունը, նշելով, որ այն չի համապատասխանում իրականությանը։ Բացի այդ, անդրադառնալով Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ գտած մեկ այլ կեղծ վնդման, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ևս մեկ անգամ հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի, ասվում է Հայաստանի պաշտպանական գերատեսչության տարածած հաղորդագրությունում։ Պաշտոնական Երևանը դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ շրջապակման պատճառով Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակի վատթարացման վերաբերյալ արտահերտ նիստ գումարելու պահանջով, տեղեկացրել է Հայաստանի արտգործնախարարությունը։
Հայաստանի կառավարությունը խնդրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջամտությունը որպես միջազգային խաղաղության եւ անվտանգության պահպանման համար պատասխանատու գլխավոր մարմնի կանխել ու զանգվածային վայրագությունները, այդ թվում ռազմական հանցագործությունները, էթնիկ զտումները, մարդկության դեմ հանցագործությունները եւ ցեղասպանությունը, ասված է ՄԱԿ-ում Հայաստանի դեսպանի նամակում ուղղված անվտանգության խորհրդին։ Բաքուն արձագանքել է Երևանի նախաձեռնությանը, քննադատելով Լաչինի միջանցքի ապաշարժապակման հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու Հայաստանի քայլը։ Ադրբեջանը պնդում է, թե Երևանը կրկին փորձում է օգտագործել անվտանգության խորհուրդը իր քաղաքական, ռազմական և ինֆորմացիոն մանիպուլատիվ քաղաքականության համար։ Associated Press-ը հիշեցնում է, Հայաստանի դիմումին նախորդել էր միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազի գնահատականը։ Կան ողջամիտ հիմքեր ենթադրելու, որ Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի նկատմամբ 2023 թվականին ցեղասպանությունը իրականացվում, գրել է Լուիս Մորենո Օկամպոն իր զեկույցում, կոչանալով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին քննել հարցը։ Սովն է ցեղասպանության անտեսանելի զենքը, եթե իրավիճակի անհապաղ փոփոխություն չլինի, հայերի այդ խումբը շաբաթների ընթացքում կկոտորվի, ընդգծել էր նախկին գլխավոր դատախազը, շարունակելով. Ռուսաստանը, որը պատասխանատու է Լեռնային Ղարաբաղում խաղաղության պահպանման համար, եւ ԱՄՆ-ը, որը նպաստում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացիկ բանակցություններին, հանդիսանում են ցեղասպանության կոնվենցիայի մասնակից պետություններ, նրանք ունեն արտոնյալ դիրք կանխելու այս ցեղասպանությունը ուկրաինական հակամարտությունում, նրանց ինտենսիվ դիմակայություն չպետք է հայերին վերացի կողմնակի զոհերի, կարծում է Օկամպոն։ Ադրբեջանը քննադատել է Մորենո Օկամպոնի զեկույցը, այն որակելով կանխակալ, աղավաղում է իրական իրավիճակը տեղում, պարունակելով լուրջ փաստական իրավական բովանդակային սխալներ, Associated Press-ին հայտնել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը։ Հայկական արմատներ ունեցող ամերիկացի լրագրող Դեյվիդ Իգնեշիուսը The Washington Post-ում հրապարակած իր Կովկասում հումանիտար աղետ է սյունակում, գրել է, որ իր իշխանությունը հաստատելու ձգտմամբ Ադրբեջանը հունիսի 15-ից արգելափակել է Հայաստանից Լեռնային Ղարաբաղ տանող միակ ճանապարհը, որը հայտնի է որպես Լաչինի միջանցք։ Առանց այդ ճանապարհի հայ բնակչությունը զրկված է սննդից, վառելիքից, դեղորայքից եւ այլ առաջին անհրաժեշտության պարագաներից։ Իգնեշիուսը նշել է, Լեռնային Ղարաբաղը կարող է իրավական տեսանկյունից լինել Ադրբեջանի կազմում, բայց այնտեղ բնակվող էթնիկ հայերը մարդու իրավունքների պաշտպանության կարիք ունեն։ Ժամանակն է, որ բոլորն ընդունեն այդ հավասարման երկու կողմերը։ Ըստ հրապարակման, ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնյաներն աշխատում են եվրոպացի գործընկերների եւ ռուս Ադրբեջանական պաշարման եւ հումանիտար բեռնափոխադրումների անհնարինության պայմաններում Արցախում վտանգված է հեմոդիալիզ ստացող հիվանդների ոչ թե պարզապես առողջությունը, այլ կյանքը։ Առողջապահության նախարարությունը դիմել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեին բուժարուներին Հայաստանի մասնագիտական բուժկենտրոններ տեղափոխելու խնդրով։ Մենք անցել ենք խնայողական ռեժիմի։ Եթե նախկինում հիվանդները գալիս էին հեմոդիալիզի սեանսների շաբաթական 3 անգամ, հիմա մենք ստիպված ենք կրճատել ու դարձնել շաբաթական 2 անգամ։ Ճիշտ է, դա բացասական է անդրադառնում նրանց առողջության վրա։ Երկու հիվանդ անգամ հայտնվել են վերակենդանացման բաժանմունքում, բայց նրանց հաջողվել է փրկել։ Ամեն դեպքում խնայողական ռեժիմն անդրադառնում է նրանց առողջության վրա։ Հեմոդիալիզ ստացող հիվանդներից 19-ը վերջին օրերին տեղափոխվել է Երևան, եւս 10 բուժարու հերթական խմբում են։ Հասմիկ Սիմոնյանը դժվարությամբ ու դժկամությամբ է հեռանում ընտանիքից, հուսով է երկար չի տևի բաժանումը։ Մի օրից էլ բերեն կգեն նորից։ Շատ ուրախությամբ։ Արցախի պաշարման ընթացքում վատացել է սուր եւ քրոնիկ երիկամային անբավարարության տերմինալ փուլում գտնվող մարդկանց առողջությունը։ Նրանք հատուկ սննդակարգին հետևելու հնարավորություն չունեն։ Վառելիքի սղության պատճառով հաճախ չեն կարողանում ժամանակին ներկայանալ բուժկենտրոն։ Տիկին Նինան ամուսնուն է ուղեկցում Մարտակերտից են։ Քանում այն նպատակով, որ շուտով ճանապարհը կբացվի, դեղերը կվերին, մենք էլ կվերադառնանք մեր տուն։ Հեմոդիալիզ ստացող քաղաքացիներից 10-ը հրաժարվել են մեկնել Երևան, ոմանք ընտանեկան պայմաններից ելնելով են նման որոշում կայացրել, ոմանք էլ չեն մոռացել Հակարիի կամրջի ապօրինի անցակետում հուլիսի 29-ին տեղի ունեցածը, երբ Ադրբեջանն առևանգել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ բուժման նպատակով Երևան մեկնող 68-ամյա Վագիվ Խաչատրյանին։ При всех предупредили, сказали, что если невозможно будет. Բոլորի ներկայությամբ զգուշացրել ենք, ասել ենք, որ դեղերի բացակայության դեպքում նրանք մնալու են առանց բուժման։ Նրանք գիտեն, թե ինչով կարող է ավարտվել այս ամենը, ցավոք, բայց այդ որոշումը կայացրել ենք ինքնուրույն։ Ունեցած ուխ հնարավորություններով հանրապետական բժշկական կենտրոնի հեմոդիալիզի բաժինը կարող է Արցախում մնացած հիվանդների հեմոդիալիզն ապահովել եւս երկու շաբաթ, իսկ Երևան տեղափոխված բուժարուների կեցության եւ սննդի հարցը կլուծվի կառավարության ֆինանսավորմամբ։
Թաքուհին մեկն է Արցախում շրջափակման մեջ հայտնված այն հազարավոր մայրիկներից, որոնք ամեն օր զգում են շրջափակման դժվարությունները եւ դեռ շարունակում են դիմանալ։ Ապրում էր մայրիկի հետ Խնածախում։ Արցախի լիակատար շրջափակումից հետո, երբ վառելիքի բացակայության պատճառով սկսեց չգործել նաեւ տրանսպորտը, որոշեց տեղափոխվել Ստեփանակերտ եւ ապրել Վարձով։ Ես երեմ կացա եկալ սա Ստեփանակերտ, վեր տրանսպորտ չկա, առաջինը բժշկության հետ էլի, որովհետև վեր խոհանցանա կարել չում Խնածախապերիմ ստղին բալնիցան, երկրորդը վեր գործումանում։ Աշխատում է, որ գոնեն վազագույն պայմաններով կարողանա հոգալ 1 տարեկան երեկամսական բալիկի կարիքները, բայց այսօր անգամ կատնախառնուրդ գտնելն է դժվար։ Շրջափակման հետևանքով Արցախում հազարավոր ծնողներ նաև մանկական կեր չեն կարողանում գտնել։ Չկա Սիմիլա կլասիկա լալուտելիս, հետո Սիմիլա գոլդա պտահալ, փորձանք նարեն ընդունալա օտումա։ Ինքը բավարար շատ է օտում լի, վեր հացա օտում, միջև հացից հետո ինքը պիտի մի բոթուլ 240 գրամ օտելի այդ Սիմիլակը։ Դե հալամ օզում չում կտրծրած ենին, որովհետև միակ վիտամիննա վերմտնում աղուղին օրգանիզմը։ 31 տարեկան Արևիկն իր դստեր Նարեի տարիքին էր Արցախյան առաջին պատերազմի օրերին։ Ապրուստի եւ աշխատանքի պայմանները նույնն են նաեւ 31 տարի անց։ Արցունքները չի կարողանում զսպել, երբ հիշում է ընդամենը օրեր առաջ իր հետ կատարվածը։ Խանութներում վաղուց հաց չեն վաճառում, հերթերը հացի արտադրամասերի մոտ են։ Քեցանվե հացի երոնիմ, հացին փորումը մխելա օջերձայել, այլ հերթը եկալ ասալ ինձ ու հացը պրծալա, վերջը պիցրացամ դիեր դսալ էլի փուրերի հաշ չընթխում, վերջը կաշմար, էտ օր են գիտում չում, էվեր մաման իրան անզորը զգա, իսկ ականից էտ օր են կանից պիսում զգացալ, ասում նի ուժել եմ մարդն ծերքին փողինի, բայց ինքը կարև էչ իրան խոյն հացը առեն, դա ահավոր պենա։ Դժվար է Արցախցու Առորյան, ամեն օրը նոր խնդիրներով հարուստ։ Մարդիկ անզորությունից չգիտեն ինչ անեն։ Հաճախ երեխաները քնում են կիսաքաղց, քաղցրավենիքի ու անհոգմանկության մասին խոսելն անգամ ավելորդ է։ Այդ օրը իմ խես կատնում տվալ մեկ, ես մի այսքան վաֆլի էլ եմ տանը վերջինը, ասում նարե բալասկեր քոնիլ, առավոտը ես քեզ այդ հաճիկում սարքելու։ Շատ դժեր էլ էլ, շատ։ Արդեն քանի օր է շոկ եղանակով եւ հովհարային անջատումներով պայմանավորված Ստեփանակերտը նաեւ ջրի խնդիր ունի։ Տանն ունեցած բոլոր հնարավոր տարաները թաքուին ջուր է լցրել։ Բան է կլսնում, գրուշկա խրեք օգտագործում։ Դե վախտային վեր լույս չինում, կարամ չկպիտինիկը միասնին խոխայա, ավի ասմատակը կեղտոտայինում, ցորցոր ջիրավ հնարավոր չի խոխին պահածլի, եթե պիտի պարտադիր այդ ամեն ինչը ինի։ Տակ բներին մենք թաց անձեռոցիկ էլ չկալի, վեր այսիս թաց անձեռոցիկ կա, թողտը կա, վեշպեն կա վեջ։ Հակառակ բոլոր դժվարություններին մարդիկ ուզում են այս հողի վրա ապրել, սեփական հայրենիքում։ Թաքուհու նման Արցախում յուրաքանչյուր ընտանիք այդ իրավունքի համար թանկը գին է վճարել։ Ես օզում չում ստղան դուսկյան, որտեղ իմ պապաս էլ ազոհված, ես հայրենիքի հետ կյանք հատվալ ու իր նման շատ մարդիկ ինձ հարազատ, ես կարել չում լի իմ մենակ իմ մասից չում լի մտածում սախի մասին, կարել չում ստղան դուսկյան, դրա հետ օզում մենակ խաղաղություն ինի։ Ներկրվող քիմիական պարարտանյութին հայ գիտաշխատողներն այլ ընտրանք են առաջարկում։ Ավելի քան 10 տարվա հետազոտության արդյունքում տարբեր մանրեներից կենսապարարտանյութ են ստացել ու արտադրություն սկսել։ Տարբեր մանրեններ են, որոնցից մեկը ազատ ապրող է, իսկ մյուսը սիմբիոտիկ, իսկ ազատ ապրող մանրեների առավելությունը կանում է նրանով, որ իրենք տեր բույսից կախում չունեն։ Եթե բույս է, կարող է ցանկացած բույսի համար կիրառել լինել։ Կենսաբանական պարարտանյութը ոչ միայն բերքատվությունն է բարձրացնում, այլև էկոլոգիապես մաքուր մթերք ապահովում։ Էկոբիոֆիտ Պլյուսը անցել է բոլոր փորձարկումներն ու պաշտոնապես գրանցվել։ Ոչ միայն բերքի ավելացում է գրանցվել, այլև համային որակներն է տարբեր, որտեղ նման պրեպարատով մշակումը զերծ է պահում նիտրատներից։ Եվ ինչքան որ բույսին անհրաժեշտ է լինում թեկուզ և ազոտը և մնացած բաղադրիչները, մանրեն ինքը մատակարարում է, բույսը այդքանով վերցնում է, և համային որակները ևս տարբերվում են։ Էկոբիոֆիտ Պլյուս կենսապարարտանյութի կիրառման ժամանակ նկատվում է մի հատ էֆեկտ իր պահպանման ժամկետը կոնկրետ հատապտուղների կամ պտուղների, որը որ ստացվում է, ավելի երկարատև է, քան սելիտրայով պարարտացվածի համեմատությամբ։
Ասում են կենսապարարտանյութը երկարացնում է բույսի կյանքը, փորձարկումները նաև սենյակային բույսերի վրա են արել։ Այս պղպեղի վեգետացիան առավելագույնը 2 տարի է, պարարտացնելով արդեն 10 տարի կենսունակ է։ Տարվա ընթացքում խորհուրդ ենք տալիս կիրառել 2 անգամ, դա նվազագույն չափաբաժինն է, բայց ավել կիրառումը ոչ խնդիր չի ներկայացնում։ Նվազագույն ծախսի նորման, որ 1 լիտրը նախատեսված է 1000 քառակուսի մետր հողատարածքը ջրելու համար։ Պարարտանյութի արտադրությունը հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնում են իրականացնում այս կենսարեակտորների օգնությամբ։ Պրոցեսը 2-ից 3 օր է տևում։ Շաբաթվա ընթացքում մենք կարող ենք 2 անգամ 250 լիտրանոց կենսարեակտորի մեջ ստանալ 160 լիտր 1 պրոցեսից, այսինքն 2 պրոցեսից ստանալ 320 լիտր կենսապարարտանյութ։ Էկոբիոֆիտ Պլյուսը կենթանի մանրներով է, ինչը բարելավում է հողի որակը։ Այստեղ հաշվարկել են, բացի այն, որ հայկական պարարտանյութը ներկրվող քիմիականի համեմատ ավելի արդյունավետ է, նաև մի քանի անգամ մաչելի։ Սելիտրան 1 հեկտարին 300-ից մոտավորապես 350 կիլոգրամ արժեշտ, եթե շուկայական գներով հաշվենք, բավականին թանկ է գալիս։ Իսկ Էկոբիոֆիտ Պլյուս կենսապարարտանյութը 1 հեկտարին ընդամենը 10 լիտր է օգտագործվում, որի արժեքը ընդամենը 25,000 դրամ։ Թեպետ կենսապարարտանյութն արդեն մի քանի տարի արտադրվում է, բայց գիտաշխատողներն անընդհատ կատարելագործում են ու նոր խմբականակ թողարկում։ Հայկական բարեգործական ընդհանուր միության Մարի Մանուկյան Դեմիրճյան վարժարանի սաներն են։ Միացյալ Նահանգներում հոկեյի տարբեր առաջնություններում գրանցած հաջողություններն ու գիտելիքները առաջիկայում հպարտությամբ ներդնելու են Հայաստանում մարզաձևի զարգացման և հայկական թիմի հետ միասին Միացյալ Նահանգներում կայանալիք խոշոր մրցաշարի ընթացքում համատեղ հանդես գալու համար։ Լուկաս Վանգը բարեգործական տարբեր ծրագրեր իրականացնելով հավաքել է $10,000։ Այն ամբողջությամբ նվիրելու է Հայաստանում մարզաձևի զարգացման անհրաժեշտ պարագաներ գնելու համար։ Անչափ ուրախ եմ առաջիկայում Հայաստանի հոկեյի թիմի հետ համատեղ հանդես գալու համար։ Սա կյանքում մեկ անգամ տրվող հնարավորություն է, և մենք անելու ենք լավագույնը հաղթանակ գրանցելու համար։ Լուկասը հոկեյ մարզաձևով զբաղվում է 5 տարեկանից, ամերիկյան մի շարք հեղինակավոր մրցաշարերում արժանացել է ոսկե մեդալի։ Անչափ ուրախ եմ տեսնել, որ Հայաստանում հոկեյ մարզաձևը զարգանում է։ Ես բարեգործական տարբեր աշխատանքներ եմ կատարում անհրաժեշտ գույք և այլ պարագաներ գնելու համար։ Հունիսին այցելել էի Հայաստան, մեզ համար երազանք ու հպարտություն է համատեղ թիմով հանդես գալը։ Օգոստոսի 22-ից 27-ը Ֆլորիդայում կայանալիք մրցաշարին Լոս Անջելեսից մասնակցելու են 3 մարզիկներ, ներկայացնելով ժառանգություն թիմը, որի կազմում կլինեն աշխարհի տարբեր երկրներից Միացյալ Նահանգներ ժամանած հայ հոկեյիստներ։ Արդեն 8 տարի է ես զբաղվում եմ հոկեյ մարզաձևով, այս ընթացքում հասցրել եմ մի քանի մեծ հաղթանակներ տոնել։ Երբ ստացա հեռախոսազանգ և ինձ իրազեկեցին Հայաստանի հավաքականում հանդես գալու մասին, անչափ ուրախացա, դա ինձ համար մեծ երազանք էր։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանի թիմի անվան եմ խաղալու, ուզում եմ շահեմ իմ թիմի հետ ու իմ հայրենիքի համար շահեմ։ Անցած 13 տարիների ընթացքում հոկեյի միջազգային մրցաշարերում Հայաստանի հավաքականը հանդես չի եկել, մարզաձևի նորովի զարգացումը Լոս Անջելեսում մեծ ձեռքբերում են համարում։ Անչափ ուրախ ենք տեսնել, որ հոկեյի մարզաձևը նորովի զարգացում է ապրում Հայաստանում, համախմբելով աշխարհասփյուռ հայերին։ Այդ կեր միասին Հայաստանում մարզաձևի զարգացման համար հսկայական աշխատանք իրականացվի։ Ժառանգություն թիմում ընդգրկված են հիմնականում սփյուռքից երիտասարդներ, ովքեր մոտիկից աշխատում են Հայաստանի հոկեյի ֆեդերացիայի հետ։ Ֆլորիդայում կայանալիք մրցաշարին կմասնակցեն 12 թիմեր։ Հայաստանի հավաքականը առաջին փուլում կպայքարի Մեքսիկայի, Եգիպտոսի և Իսրայելի հավաքականների դեմ։ Վաղ ռոբոտից գիտն արված է, կաթն ամբարված, ակլորականչից էլ շուտ ոտքի վրա սարվորները նախաճաշում են ուշ, մենյույում ոչ ավել, ոչ պակաս գարան խաշլամա։ Հյուր եկածների համար սեղանը լցնում են ունեցած ամեն ինչով։ Գեղամասարերում ապրող սարվորներին տուրիստական բրենդ դարձնել, գործը հանրայնացնել սկսել են 2020-ից։ Շրջապատի մարդկանց մոտ մի քիչ թյուր կարծիք կա երբեմն սարվորների վերաբերյալ, հովիվների, անասնապահների։ Մեր նպատակը նրանց դերի բարձրացումն է, որպեսզի մարդիկ հան տեսնեն, ինչպիսի միջավայրում իրենք ինչպիսի ծանր պայմաններում աշխատում են, արարում են։
100 օր նույն պրոցեսը անում ենք։ 100 օր։ Չէ, չի ասի։ Ամեն օր 500 ոչխար ձեռքով կթելն ու մոտ 130 լիտր կաթը ստանալը հեշտ գործ չէ, ամեն մարդու բան չէ։ Ինչպես իրենք են ասում, պրակտիկա է պետք, վաղ տարիքից։ Առաջին օրվանից դեր է գալիս։ 22 փորյախ է դասա։ Բա դուք ինչքան ժամանակա որ դեռ սարվորի գալիս եք։ Որի միշտ եմ ելի։ 2400 մետր բարձրության վրա ամեր օրերի համար էկզոտիկ համարվող կյանքը սարվորների համար մինչև սեպտեմբեր կմնա անփոփոխ։ Ինչի գլամուր գյուղական տուրիզմ, ինչքան էլ որ չի սազում մեկը մյուսի հետ։ Սա արդեն առաջարկ է Արցպաքարից, պանրի արտադրամասում ճիշտ թանգարանի պես, գինով ու կոնյակով հնեցված պանիրների բազմագույն բազմահամ տեսականին ապակուց ներս։ Հոլանդիայից ու Ռուսաստանի ժամանած տուրիստների խմբին Միքայելյանների ֆերմայում հատ-հատ ներկայացնում են կրաֆտ, այսպես ասած ձեռագործ արտադրանքը, խաղողի թփով, չիլի պղպեղով ու ևս 8 տեսակ։ Սկզբում պատմությունն է, համտեսը հետո։ Տարիներ առաջ, երբ Միքայելյանները սկսեցին պանրի արտադրությունը, չէին էլ մտածել, որ մի օր իրենց տունն ու ֆերման դառնալու է տուրիստական ակտիվ ուղղություն։ 2015-ին իրենց պանիրը համտեսած, հավանած, հաճախորդների հուշումով առաջին ափսեն հրամցրեցին հյուրերին, հենց այգում, խոտերի վրա, հետո արդեն կազմեցին, ամբողջացրեցին զբոսաշրջային մի ամբողջ փաթեթ։ Տեսականին 10-ից ավելա ու դրա մի մասը նույնիսկ վաճարքի համար նախատեսված էլ չի, այսինքն կարող է տարեկան այդ պանիրներից ունենանք 10 կամ 15 գլուխ, որը որ մենակ գնում է համտեսների համար։ Եթե էքսպերիմենտալ պանրագործությունը գավառի համար դեռ նորություն է, անհնար է համայնքը չասոցացնել փախլավայի հետ։ Եթե ավանդական մեր քեվարը փալխավեն է, հնուց եկած։ Այստեղ Անուշեղենի, այսպես ասած, ազգային պատկանելության հարցը քննարկման ենթակա չէ։ Անգրետում փախլավան խմորի 24 շերտ ունի օրվա ժամերի քանակով։ Փարկեց շատ բրծանք։ Ամեն անգամ թեժ ջերոցից Անուշաբույր ու քաղցրահամ թխվածքն ուրախությամբ են հանում։ Գիտեն, աշխարի որ անկյունում էլ լինի, այն սեղանին է հայտնվելու միայն լավ առիթներով։ Որոշեցինք մեր բակն ու տունը գեղեցկացնել։ Գեղեցիկ արդյունքից գոհ ու հարազատ բարեկամների առաջարկով Մարդոյանները որոշեցին իրենց տունը հյուրատուն դարձնել։ Հյուրաշատ կենցաղը տիպիկ գավառյան է։ Ես հիշում եմ իմ հարսանիքի առավոտը, ամբողջ այդ մեր սենյակների հատակին քցված էր դոշակներ եւ մեր հյուրերը Երևանից եկած քնել էին։ Ժամանակները փոխվել են, հյուրերին հիմա գետնին փափուկ ներքնակ չէ, որ առաջարկում են, հարմարավետ սենյակներ են կառուցել ու զբոսաշրջիկների են ընդունում ամբողջ աշխարից։ Վաստակաշատ տիկնիկագործ տանտիկինը հյուրերին ձեռնունային չի ճանապարհում։ Փոքրիկ նուրի տիկնիկներ են նվիրում հայկական, որ ամբողջ աշխարհում շրջեն իմ տիկնիկները, բոլորը հասկանան, թե հայկական տիկնիկները ինչպիսին են։ Թե ինչպիսին է եղել կյանքը անցյալում, շատ շուտով հացաբանում ցույց կտան, բայց ոչ թե ինչպես թանգարանային նմուշ, այլ հին գործիքները գործածելով։ Այսի կամանա մոտ 150 տարի առաջ ծառայելա որպես կոմբայն, հասկի վրայից հատիկ է ինքն առանձնացրել։ Հացարատի այս հյուրընկալ հասցեում ցույց են տալու դարեր առաջ ծորենը սերմից մինչև հաց դառնալու ամբողջ ճանապարհը։ Գարիկի հին իրերը սեփական այգում հավաքելու հոբբին վերաճեց բիզնես գաղափարի։ Պատմությունը սիրող ու փայփայող երիտասարդը նույնիսկ տարածքի ամենահին արդեն քանդվող տունն է գնել, քարերը չափագրել, իրենց բակ տեղափոխել ու օգտագործել հյուրատան շինարարության մեջ։ Դառնալույա թանգարան հյուրատուն 1935, այո, սարքելու տարեթիվն է, բայց մենք հենց այդ տարեթիվն էլ ներսում ենք ստանալու։ Ավանդական թոնիրը, հազարաշեն առաստաղը մեր նպատակն է ոչ թե միայն ցուցադրել հնությունը, այլ նաև ապրեցնել։ Նախագծողն էլ, բանվոր շինարարն էլ ինքն է, ամեն մի իր տարածք բերելուց հետո ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրում է, զինվում գիտելիքով։ Երբ մյուս տարի սկսեն հյուրերի ընդունել, 1912 թվականի ինքնաերի մոտ հավաքվածներին ինքը կպատմի ու ժամանակի անիվը 100-ամյակով հետ կպտտի։ Կազմակերպություն կամ ակցիա, որը դուրս է իր վերահսկողությունից պնդում է ժողովրդական ճակատը, որի 8 ներկայացուցիչ այժմ բանտում է։
Իրանի ԱԳՆ-ի խոսնակը մեկնաբանել է Վաշինգտոնի կողմից իրանական ակտիվների ապասարացման եւ երկու երկրի միջև բանտարկյալների փոխանակման հարցում ձեռք բերված պայմանավորվածությունը։ Նասեր Քանանիի խոսքով բանակցային գործընթացը տևել է 2 տարի։ Բանտարկյալների ազատ արձակումը եւ ֆինանսական միջոցների ապասարացումը միջուկային համաձայնագրի հետ ուղղակի կապ չունեն, սակայն դրանք հարցեր են, որոնք կարող են իրար վրա ազդել, նշել է Պաշտոնյան։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանն էլ հայտարարել է, որ Իրանը եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը զգալի առաջընթաց են գրանցել միջուկային զենքի չտարածման մասին համաձայնագրի շրջանակում Իրանի պարտավորությունների հետ կապված։ Դիվանագետը բարձր է գնահատել Թեհրանի հետ անվտանգային հարցերով բանակցություններում կառույցի տնօրեն Ռաֆայել Գրոսիի դերը։ Միացյալ Նահանգները Ուկրաինային 200 միլիոն դոլարի ռազմական աջակցության նոր փաթեթ է հավաքացնում, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Այն ներառում է հոբ համակարգերի համար նախատեսված զինամթեր, քրետանային արկեր, հակատանկային միջոցներ, ականազերծման սարքավորումներ, փամփուշտներ։ Էնթոնի Բլինքենի խոսքով Կիևին աջակցության նոր փաթեթը տրամադրվում է Presidential Drawdown Authority մեխանիզմով, որը թույլ է տալիս հատկացումներ անել ամերիկյան ռազմական պաշարներից։ Ստոկհոլմում խորհրդարանի շենքի դիմաց հերթական անգամ Ղուրանի այրման ակցիա է տեղի ունեցել։ Լրատվականների տվելով ակցիայի կազմակերպիչներն իրաքցի միգրանտներ են, որոնց դեմ արդեն քրեական գործ է հարուցվել ավելի վաղ նմանատիպ գործողություններ իրականացնելու համար։ Ստոկհոլմի կենտրոնում ակցիայի անցկացման վայրում տասնյակ քաղաքացիներ են հավաքվել։ ԶԼՄ-ները գրում են, որ շատերը գոչել են՝ «Գիրք այրելը ժողովրդավարություն չէ»։ Ավելի վաղ Շվեդիայի արտաքին գործերի նախարար Թոբիաս Բիլստրյոմը հայտարարել էր, որ Ստոկհոլմը չի արդարացնում մուսուլմանների սուրբ գրքի օրինակներ այրումը։ Նա նշել է, որ Շվեդիան ջանքեր կգործադրի բարելավելու հարաբերությունները իսլամական համագործակցության կազմակերպության երկրների հետ և վերացնելու թակավորության Եվրատլանտյան ինտեգրման ճանապարհին առկա մասշտահարավերները։ Մախաչկալայի գազալցակայանում օգոստոսի 14-ին հրդե է բռնկվել, ինչի հետևանքով 27 մարդ մահացել է եւս 75-ը վիրավորվել։ Փրկարարներին հաջողվել է մարել կրակը։ Նախնական տվյալներով բենզալցակայանում տեղի ունեցած պայթյունի պատճառը մեքենան է եղել, որը գտնվել է մոտակայքում գտնվող ավտոտեղ սպասարկման կետում։ Ավտոսերվիսում մեքենան բռնկվել է, իսկ հետո փոծը տարածվել է բենզալցակայանի վրա, ինչից էլ պայթյուն է տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության առանձին պաշտոնատար անձանց նկատմամբ իրականացված գաղտնի քննչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ ՍԴ-ն, զբաղեցնելով Պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության Սյունիքի մարզի տարածքային ստորաբաժանման զորակոչի բաժանմունքի պետի պաշտոնը, զորակոչիկի օգտին ապօրինի գործողություն կատարելու համար վերջինիս հորից պահանջել և ստացել է առանձնապես խոշոր չափերով $23,000 կաշառք։ Մասնավորապես պարզվել է, որ Երևանի բնակիչ ԳՀ-ն 2023 թվականի ամռանը զորակոչման ենթակա որդուն կաշառքի դիմաց մտածածին հիվանդության հիմքով զորակոչին ոչ պիտանի ճանաչելու նպաստելու համար պայմանավորվածություն է ձեռք բերել Պաշտպանության նախարարության վերնշված պաշտոնատար անձի հետ։ Իրենց հանցավոր մտադրություն իրագործելու նպատակով ԳՀ-ն ՍԴ-ի հետ համաձայնեցված միջոցներ է ձեռնարկել, որոնց արդյունքում Երևանում բնակվող ԳՀ-ի որդին ձևական հաշվարվել է Սյունիքի մարզի Գորիս համայնքում, այդպիսով ընդգրկվելով ՍԴ-ի ղեկավարած զորակոչի բաժանմունքի սպասարկման տարածքում։ Այնուհետև նախապես ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Պաշտպանության նախարարության պաշտոնատար անձ ՍԴ-ն իր ծառայողական լիազորությունները եւ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով ԳՀ-ի որդու օգտին վերնշված ապօրինի գործողությունն իրականացնելու համար 2023 թվականի մայիսի 21-ին ԳՀ-ից անձամբ ստացել է առանձնապես խոշոր չափերով 8,887,000 դրամին համաժեք $23,000 կաշառք։ Պաշտպանության նախարարության պաշտոնյան և վերջինիս կաշառք տված անձը 2023 թվականի օգոստոսի 2-ին ձերբակալվել ու ներկայացվել են հակակոռուպցիոն կոմիտե։ Նույն օրը նրանց մեղադրանք է ներկայացվել համապատասխանաբար առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու և տալու համար։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի կողմից միջնորդություններ են ներկայացվել դատարան նրանց նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու համար, որոնք բավարարվել են։
Ոստիկանությունը շարունակում է ապօրինից առհատումների դեմ հետևողական պայքարը։ Օգոստոսի 11-ին Տավուշի պարեկները Բերդ Ճամբարակ ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են փայտանյութով բեռնված Ուրալ Մագնիշի ավտոմեքենա։ Բեռնատարի 41-ամյա վարորդը, որը Գանձաքար գյուղի բնակիչ է, պարեկներին հայտնել է, որ մեքենայում մոտ 13 խորանարդ մետր փայտանյութ կա։ Նա նաև հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Նավուր գյուղի 50-ամյա մի բնակչին պատկանող Սարամասից։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Ուրալի վարորդը Տավուշի բաժնի ոստիկաններին է ներկայացրել փայտանյութի վերաբերյալ կազմված ակտ, որը տրվել էր տեղի անտառապետի կողմից։ Փայտանյութը, սակայն, ուղեբեռին չհամապատասխանող մի շարք խախտումներով էր։ Երեք հոգի ձերբակալվել են, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին։ Նույն օրը ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Վարագավան գյուղի 57-ամյա մի բնակիչ առանց համարանիշի իր ՈՒԱԶ Մագնիշի բեռնատար մեքենայով պարբերաբար մուտք է գործում հարակից անտառներ ու ապօրինի հատում թաց կանգուն ծառեր։ Այնուհետև դրանք իրացնում է Պառավակար գյուղում փայտացուխի արտադրությամբ զբաղվող 34-ամյա տղամարդուն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Հոսեր կոչվող տարածքում ոստիկանները հայտնաբերել են մոտ 20 տարբեր տեսակի թաց ծառերի կոճղեր, իսկ Պառավակարի արտադրամասում շուրջ 15 խորանարդ մետր փայտանյութ։ Փայտանյութի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացվել։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, 2 անձ ձերբակալվել է։ Դեպքերի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։